Berlin, das Ding am Arti hat er in der Xamekt Vakar. Ardenberg Straße, Arabotian Samatas Tanuke. Երկուսը հունիսի 1921 թվական Բերլինի երկար ատնականների դատարանի նիստը հայտարարում են բացված։ Ուզում եմ հիշեցնել ատնականներին և ականներին դատավարության կարևորության և երթուղանավատարին մնալու անհրաժեշտության մասին։ Հիշեցնեմ նաև, որ օրենքը խստագույն պատիժ է սահմանել նրանց նկատմամբ, ովքեր կախամտածված և ոչ ճիշտ վկայություններ կտան։ Դատարանի քարտուղար, կարդացեք մեղադրական եզրակացությունը։ Սողոմոն Թեյլերյան, ծնվել է 1857 թվականի ապրիլի 2-ին Մագարիջում։ Վերջին մնակավարը Շարլոտենբուրգ 37, մեղադրում է Թուրքիայի նախկին ներքին գործերի նախարարի սպանության մեջ։ Սպանությունը կատարվել է 1921 թվականի մարտի 15-ին կանխամտածված, ենթակա է դատվելու Գերմանիայի քրեական օրենս գրքի 211 հոդվածի համաձայն։ Մեղադրյալ ոտքի Սողոմոն Թեյլերյան, պատասխանեք հարցին այո կամ ոչ։ Դուք կանխամտածված եք կատարել այս իսպանությունը։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչում, քանի որ խիղճս հանգիստ է։ Այո, ես սպանել եմ, բայց ես մարդը սպան չեմ։ Ասա ինձ, Աբգար, Թեյլերյանին արդարացրին թե ոչ։ Այստեղ ոչ ոք գերմաներին չի խոսում, նրան արդարացրի, արդարությունը հաղթ է։ Լսեցեք բոլորը, Թեյլերյանն արդարացվել է։ Թեյլերյանն արդարացվել է։ Բաժանորդագրվիր այս էջին և սեղմիր զանգակի վրա։ Եվ մենք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։1918-ի նոյեմբերի 11-ին ավարտվեց ավելի քան 4 տարի տևած առաջին համաշխարհային պատերազմը, որտեղ հաղթող էր անտանտը, այսինքն Ֆրանսիայի Հանրապետությունը, ռուսական կայսրությունը և բրիտանական կայսրությունը, պարտվող կողմերը եռյակ դաշինքը, որի կազմում են գերմանական և ավստրո-հունգարական կայսրությունները, ինչպես նաև Իտալիայի թագավորությունը։ Այս կողմից պատերազմի մեջ մտավ նաև երիտուրկական կառավարությունը, ովքեր մեզ Թուրանը ստեղծելու հերահար ծրագրեր ունեին, որում տեղ չունեին քրիստոնյաները, այդ թվում հայերը, դա էլ պատճառ հանդիսացավ հայ ժողովրդի տեղահանության և ցեղասպանության համար, ինչը մեզ դաժանությամբ իրականացրեցին թուրքարյունախումբները։ Առաջին աշխարհամարտի ավարտից հետո հաղթող և պարտվող կողմերը իրենց խնդիրներն էին լուծում, իսկ հայերի ցեղասպանությունը կատարած հրեշավոր Թուրքիան անպատիժ էր։ 1919-ի հունվարին Ստամբուլում սկսվեց անտանտի կողմից կազմակերպված դատավարությունը երիտուրքերի կառավարության դեմ։ Այո, ցեղասպանության գլխավոր մեղավորներն ու կազմակերպիչները այդ դատավարությանը ներկայ էին։ Այս վայրակ կոչվորների դատավարությունը տևեց մի քանի ամիս։ 1919 թվականի ապրիլի 12-ին գլխավոր դատախազը հրապարակեց մեղադրական եզրակացությունը։ Հիմք ընդունելով անարարկելի փաստերը, դատարանը ապացուցված համարեց բոլոր մեղադրանքները և հերական մահվան դատապարտեց երիտուր բարակլուխներ՝ Դալիատին, Հենվերին, Ջեմալին, Բեայդին, Շաքիրին, դոկտոր Նազմին և մյուս հայոց ցեղասպանության կազմակերպիչների։ Բայց այս ամենը մեծ հաշվով դարձավ ձևական, քանի որ երիտուրկական կառավարության և կուսակցության բարակլուխները գերմանական սուզանավով Կոստանդնուպոլսից տեղափոխվել էին Գերմանիա,
աշխարհ հետամոտ չեղավ նրանց գտնելուն և վճիռը իրագործելուն։ Վճիռը իրագործեցին հայ վրի ժառումները։ 1919 թվականի Երևանում այեղափոխական դաշնակցություն կուսակցության իներոդ ընդհանուր ժողովով որոշում ընդունեց։ Իկատար ազերերի թուրքական պարագլուխների նկատմամբ դատավճիռը։ Կազմվեց ցեղասպանության անցագործների 650 անունից ցուցակ, որոնցից առանձնացվեցին 41 գլխավոր անցագործները։ Այս գործողությունը կոչվեց Նեմեսիս, հին հունական վրեժխնդրության աստվածուհու անունով։ Նեմեսիսի պատասխանատուն բարմնի ղեկավարը Արմեն Գարոն էր, Գարեգին Փաստրմաճյանը, հատուկ ֆոնդինը Շահան Սաճճակլյանը։ Շահան Նաթալին և Գրիգոր Մերջանովը ղեկավարել են գործողությունը և ապահովել նյութական միջոցները։ Ոճրագործներին հայտնաբերելու գործը ղեկավարել է Հրաչ Փափազյանը, որը որպես թուրք ուսանող թափանցել է երիտուրկական վատարանդիական բարձր շրջանակներ։ Երազանց տիրապետելով թուրքերենին, նա դարձել էր Ջեմալ Ազմիի տղա Նեջմիի ընկերը Մեհմեդ Ալի անունով։ Գործողության կազմակերպչական կենտրոններն էին Կակատամար Կոստանդնուպոլիս և դրոշակ Բոստոն թերթերի խմբագրատները։ Նեմեսիսը կազմակերպվեց գերազանց կերպով և անցկացվեց շապազանց տպավորիչ։ Հայ գենը գործեց, ազգի և հայրենիքի արմատավորված մոտիվացիան առաջ մղեցին այդ քաջերին։ Միանշանակ էր, որ այդ արյունախում երևույթները պետք է տային պատասխանը իրենց կատարած օճրագործության։ Նեմեսիսը հստակ մանածնին մշակված գործողություն է, որը ժամանակի ընթացքում արդարացի վրեժխնդրության նպատակով արդյունավետ իրականացվեց հայ վրեժառուների կողմից։ Ստեղծվել էր նաև հատուկ հանձնախում, որը պետք է հայտնաբերե փախստական դարձած և աշխարհի տարբեր անկյուններում ծմտված եղեռնագործների։ Կատարված վրեժխնդրական հիմնական գործողություններն են 1920 թվականի հունիսի 19-ին Արամ Երկանյանը գնդակահարել է Ադրբեջանի նախկին վարչապետ Ֆաթալի Խան Խոյսկուն և վիրավորել նրա ընկեր Խալիլբեկ Խասմամեդովին, Բաքվի խորհրդարանի Մուսավատ կուսակցության հիմնադրին։ Երկանյանի գործընկերը գործողության ժամանակ եղել է Միսակ Կիրակոսյանը, իսկ ահա մեկ ամիս անց Երկանյանը սպանեց ադրբեջանական հանրապետության խորհրդարանի խոսնակի օգնական Հասան Բեկագայևին։ Շուշիի և Բաքվի հայերի ջարդերի հիմնական պատասխանատուններից մեկի 1921 թվականի մարտի 15-ին Սողոմոն Տելերյանը Բերլինում գնդակահարեց ձիրի թուրքական կառավարության ներքին գործերի նախարար և մեծ վեզիր, հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչ Տալեատի։ 1911 թվականի հունիսին Բերլինում կայացած դատավարության ժամանակ դատարանը արդարացրեց Տելերյանին։ Հաջորդ վրիժարում Միսակ Թորլակյանն է, ով 1921 թվականի հուլիսի 18-ին Կոստանդնուպոլսում սպանեց Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բեհբուդ Ջիվանշիրխանի։ Թորլակյանին օգնել են Երևան Ֆունդուկյանն ու Արություն Արությունյանը։ Անգլիական ռազմական դատարանը դատել է Թորլակյանին և արդարացրել որպես անմեղ սունակ։ 1922 թվականի դեկտեմբերի 5-ին Արշավիր Շիրակյանը Ռոմում սպանել է Օսմանյան կայսրության երբեմնի մեծ վեզիր Սայիդ Հալիմին։ 1922 թվականի ապրիլի 17-ին Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը Բերլինում սատկացրեցին Տրաբիզոնի վիլայետի նախկին նանգապետ Ջեմալ Ազմիին, ով հրամայել էր Տրաբիզոնում 15,000 հայ երեխաների ծովում խեղդել, ինչպես նաև վերացրեցին Թեշկիլատը Մաուսե կազմակերպության հիմնադիր Բեհեդին Շաքիրի։ թվականի հուլիսի 21-ին Թիֆլիսում Պետրոս Տեր-Պողոսյանը և Արտաշես Գևորգյանը սպանեցին Թուրքիայի ռազմածովային ուժերի նախկին նախարար Ջեմալի, որին դաժանության համար մսագործ էին անվանում։ Այս ոչնչությանը սատկացնելուն մասնակցել են նաև Ստեփան Ծաղիկյանն ու Զարեն Մելիք Շանազարյանցը։ Դատավճիռի ցուցակում էին նաև
Օսմանյան կայսրության նախկին ռազմական նախարար են վերը, ով թեկոս ճողոպրեց Հայբրի ժառունգների ձեռքից, բայց պատժի չխուսափեց։ Նա Գերմանիայից Բաքով անցել էր մի Չինասիա, այստեղ ղեկավարել էր հակախորհրդային բազմաչական շարժումը։ 1922 թվականին Կարմիր բանակի հայազգի հրամանատար Ակոբ Մելքումովը գնդակը հարել էր Էնվերին Տաջիկստանում։ Իսկ միություն և առաջադիմություն երիտուրկական խոսակցության կոմիտեի գերագույն քարտուղար դոկտոր Նազիմը, ով վերադարձել էր Թուրքիա, Քեմալ Աթաթուրքի դեմ մահապործի համար մահապատժի ենթարկվեց։ Ցավո, բայց եղել են նաև հայտավաճաններ, ինչպես նժդեհներ ասում, հայերի խնդիրը նրանում չէ, որ աշխարհում կան թուրքեր, նրանում է, որ կան թուրքանման հայեր։ Այդ իսկ պատճառով իրենց պատիժը ստացան շատ դավաճաններ, սպանվելով Հայբրի ժառունգների կողմից։ Պետք է նշել, որ այդ գործողությունների ընթացքում որևէ անմեղ մարդ չի տուժել։ Նեմեցիս գործողության մասին շատ տեղեկություններ մինչև օրս գաղտնի են մնացել։ Հիմնականում տեղեկությունները մասնակիցների կամ ժամանակակիցների ուշերից են։ Բայց մի բան պարզ է և հստակ, որ բոլոր ոչնագործները անպայմանորեն ստացել են իրենց պատիժը։ Հայի գենը չի ննջել, հայի սիրտը բաբախել է միշտ հերոսական։ Եվ չնայած մեր ազգին բաժին ասած նման մեզ ցավին, մենք չկորցրեցինք մեր ազգի հերոսական կերպարը։ Մենք պայքարեցինք արդարության և մեր դատի իրականացման համար, չնայած պատմության հեգնանքին և մեզ տերությունների անիրական խոստումներին, մենք չհանձնվեցինք, մենք ծաղկեցինք այս աշխարում, չիրականացավ թուրքերի հիվանդակի երազանքը, բնաջնջել մեզ հայկական հողից, մենք մնացինք, բազմացանք և բարգավաճեցինք, և անպայմանորեն կգա այդ օրը, երբ մեր հողերը կազատագրեն թուրքերությունից, և կրկին հայկական լեռնաշխարհը կվերանա հայ ազգի մեծությունից։ Եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, հավանեք և կիսվեք այն ձեր ընկերների հետ, բաժանորդագրվեք հաջորդ տեսանյութերը բաց թողնելու և միշտ մոտիվացված լինելու համար։ Գրենք ձեր կարծիքները Նեմեցիս գործողության մասին և միշտ հիշեք, այ աղթող է ամեն ինչում և ամենուրեք։